Էրեբունի վարչական շրջանն է, այս 1.5-2 ժամ է ջուրը այսպես, դուրս է գալիս ու արդեն մի 3-4 կիլոմետր հոսում է։ Վթարի վայրում աշխատում են փրկարարները, փրկարարծառայության տնօրեն Սուսուլյանի գլխավորությամբ։ Հիմա տեսնում եք վիճակը։ Այսպես գնում եմ մինչև Ռոստովյան, մինչև ստրեչ հասնում արդեն ջուրը։ Արտակարգ իրավիճակ էլ ո՞նց է լինում։ Նու Բարաշենի խճճուղն է, ժողովրդին հայտնի ծաղկի փողոցը, այսպես ջուրը պատմե շփլուզվել է։ Դենում ես մենակ այնն է տեղում, այն ու պարեկներ, ուրիշ մարդ մադա չկա։ Սուսուլյան ընդեղ է, Սուսուլյան ընդեղ է։ Давай уже выбирать все здесь. А, это Բարձս։ Մեծի խորնա։ Մկրճան էսի խորն ա, չեմ կարա իչն եմ մեջը։ Մկրճան էսի խորն ա, չեմ կարա իչն եմ մեջը։
Hepsi helmeli. İşte korna var işte bunda. Korna ha. Osmak ne meçhul. Osmak ne sesi bağlı diyor top parçası. Dostlucan dostlar ne yaptık kaptık. Sen açar rağmen. Baba bir tane her ortaya şarjın çe sahtere götürü çok espası hep aldı. Hakkine katı bu kötü birer etti oldu Aşk nasi gitarı hunna patne şapot falus falan. Thank you.
ունենել են դրաֆտ ու վերջնալ։ Միջև ստրեչ գնացել է ջուրը։ Մետրները ծախել են։ Նորմալ է։ Այդ միջով այս ծուրը։ Ունեն դնալու բանը տակի ոչ այլ։ Եթե նրանք այդ քայլը շողը դրա առանց է, եթե 7 տարի կտայն։ Այ, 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 հետո ծնում է։ Ենի փակում է։ Նյոյոր քնքիր այնտեղ է դարձել։ Այս պատմի շտեկտուզը, աշպանի պատմի շտեկտուզը։ Ես գուշ էլի մենա գողք եք ես։ Ես ես միկանի ապտայիք, ես ես միկանի ապտայիք, ես միկանի ապտայիք, ես միկանի ապտայիք, ես միկանի ապտայիք, ես մի� Լեսյան ախպեր։ Հնդից արդեն պահող բան չկա, հետում ա։ Հվեք, Հեյանով չետակ, էլ է խնդրում է, մենակ ես կոմից ինչ անում է, Հավո, Հեյան չետակ։ Ես ավտոները պետք է ճամփան, բայց այդ բեմբեն ասա թող գա մտնստե։ Վարար էթում է։ Հոսկը տեն մեկ որդեիցա, այն վերևիցա։ Վերև, վերև։ Ինչեղ այը հոսկը, լմի չի դաթար է։
Ydy hann o'n mynd? Ժողովուրդ ճանապարհտվեք է տեխնիկան գտնենք ինչ ենք անում։ Հե Մելքոնյան։ Բաղդալյան տրակտորի հետ աշխատում ես դու կոնկրետ։ Ո՞ր է։ Շո կոնկրետ դու ես աշխատում տրակտորի։ Տրակտորը որտե՞ղ պիտի քանդի, Մաղդելյան։ Հա։ Հա, բա ո՞նց։ Բալիս, բալիս, ախպեր։ Միելի, միելի, ոչ եք թրչվելու, նստի մնա, միել եք։ Չէ, չէ, նստեք մնացեք, ոչ եք ելնելու, դուք էլ։ Հագա ճանա պարը։ Շրջան, կպեք վերևում։ Լսվլա տունը։
սենց սաղ լսվում եմ արկանց կները։ Անդեղ են, այս ընծուղը գնաս, կտնաս, սաղ անդեղ են, հա, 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 սաղ, սաղ անդեղ են, Սուցուլյանով, բանով, սաղ, աչով, սա էլ արեշ թաղամասն են, նույն ջուրը ողողղել է այս հատվածը նաև, մի քանի փողոցներ, բազմաթիվ տներ հայտնվել են ջրի մեջ։ Այս էլ հայտի ծաղկի փողոցն Արեշի, ստեղել է նույն վիճակը։ Ներսը ծաղ ջուրա, չէ։ Որտեղա, բալիս, բալիս ժողոր, աննայի, դիտահորը լծվածա, որ ստեղա հաջուրը, տան մեջ, բալիս ժողոր ճան, իչքանա խորություն է, մի 30 ծանցիկա աստեղ, ոյ, հասեմ ոնց էր ժողովուրդ։ Երևանում Նուբարաշենի փողոցի։ Խճուղի, չէ, Նուբարաշենի խճուղի։ Նուբարաշեն չէ, Երևանում Նուբարաշենի։ Հա։
Են սենակներ, սաղ սենակներ ես վիճակնա։ Սաղաչյալկա։ Ներքև էլ, հա։ Նստում է։ Նստում է։ Այն կողմերն էլ է, չէ։ Այդքան չէ, չէ, ես էլ ցածր եմ։ Հեն ժողորդ ճան, ես իչ պատու ասեք։ Վանքն աստեն սա հազրիվի հետևանքից է։ Հե, ընդե պլուզում է եղել։ Հարցո տա չի, ասեն նա, որ գետարը դեմնա չէ պատրել։ Որտեղ է, անտեղ էլ այդ տունը լցվե։ Տունը ջրի տակ է, բա ո՞նց է թամնդե։ Շատ է հեռու, բայց։ Այսինքն, բայց մեջ ո՞ մարդ չկա։ Ապրում են, էն, ասեն։ Ոհ, մի մեջն են։ Հա։ Բարդին ժողորդ։ Ես էլ եմ տեղեկացրել։ Լավ ես պասում ձեր նման պատասխանի։ Քոնա տներ են լցվել։ Արի, արի, արի։ Ներսնա։ Ներսնելա, չէ՞ թե։ Արի, ասա, արի։ Դանի գնա։ Արի։ Բար ժողովուրդ։ Ինչքան անել է Պատվալը ջրի մեջ կորած է։ Էս սենյակն է։ Մեկ էլ էս մի տեղն է, ստեղ բանը։ Նա գնացեք։ Խորությունը ինչքան է։ Խորությունը մի կես մետր կա։ Կարագ լողան։ Կա, չէ, կարան մտնեմ մեջը։ Չէ, չէ, չէ։ Շատ է խորը։ Կթրջվեք, հա։ Ուղղակի դե խալին վերև է բարձացել, տենց երևում է։ Մի հատ որ խնդրեմ, մի հատ պոլիպետ տվեք, էլի։ Հա։ Մի հատ խորությունը նայեմ։ Եսի որ հասցնել ժողովուրդ։ Նու բարաշեն նրթանք 12 դրոպ մեկ։ Բավա քնած չեն եղել ժողովուրդը։ Նախ նենք հոսանքը չորացնելու էր մեր։ Չէ, կարա մտնեմ։ Այ, ցավը տանամ։ Գտնեի ջերեր մեջ։ Հա, կմտնեմ, ես էլ իմացամ 3 մետր։ 3 մետր պատվանա։ Ո՞նց էս վտանգավոր չի հոսանքը։ Հոսանքը հանել ենք վերև, չէ, այն ոնց հնարավոր է, ասենք քաշել ենք վերև։ Խալին էլ է ուռը։ Մի կասեն խալին հոկտեմբերյանցի է ուռը։ Գարդիոբի մեջ ինչ կա, սա խոսած է։ Բայց հետաքրքիր է նա, որ այսա երկու ժամը զանգել ենք։ Հələ էս է ցանկել։ Էնա չեն գալի։ Էս ավելի բան։ Այս ժողովրդին։ Չգիտեմ, բայց դիամ փոխածություն, բարգերա։ Հաշմանդա մեր խանն է։ Ուրը տղամար չունեն։ Ուրը տղամար չունեն։ Ուրը տղամար չունեն։
Հա։ Քանի հոգեք ապրում ստեն, տանիք քանի անդամ է։ Ընտանիքս հենց այստեղ 3 հոգի։ Այս տունկա, որ լցվելա։ Քամելեն չկա։ Էնի հեշտ է վեդրոներով քիչ էլ լցվել քամելը։ Գիտարը գժվելա։ Հա, արդեն պատրի։ Գիտեմ, մետ է ջուրը երևում է ինչքան է եղել։ Հա, այ ճիշտ է։ Գետառնա տրակը ճիշտ է ասում։ Անջատելի քոլուսը։ Գետառնա տրակը ճիշտ է ասում։ Ոնդեղ եմ եղել։ Պատնեշ է, էլի։ Ես ախտա։ Ուշ ես բանի վրա զուշ տալի, բես եմ սղում ա։ Ելի։